Parking Serial. Серумен Борола. Parking Serial. Привет, папуль. Вонцеш. Закач мамуля вонце. Банонуле инче анум. Искара муля. Լսի, պապուль, արամուլը այնքան ձեզ գոված, ընենց բարձր տրամադրությամբ էր եկել ձեր տնից, ասում այդ ինչ լավ մարդիկ են պապուլն ու տատուլը. Իրան ինչ-որ տեղ մեղեք տարել, նվերներ եք առել, հա? Լավ, ոնց որ մարդ եկավ, գնամ տեսնեմ ով ա, ես քեզ հետո կզանգեմ, պակուլ, պապուլ. Привет, мамуль. Барев, ерахтамор. Что-то не так, мамуля? Ես քեզ հետ շատ լուրջ խոսելու բան ունեմ, Ադիկ. Այսօր ինձ մոտ էր եկել Արամիկի հայոց լեզվի ուսուցչուհին. Մենք դեսից դենից խոսեցինք և շատ հետաքրքիր բան պարզվեց. Ինչ պարզվեց? Պարզվեց, Արամիկը շարադրություն է գրել. Մամուլ, Արամիկին շուտով բանակ են տանելու, իսկ դու զարմանում ես, որ Արամիկը շարադրություն է գրել? Զարմանալին շարադրությունը չէ, զարմանալին նրա ընտրած թեման էր, շարադրության թեման կոչվում էր իմ սիրելի տատիկը. Կարող ես երեք անգամից կռահել, թե ում մասին էր այդ շարադրությունը? Դատելով դեմքիցը թափվող արտահայտությունից, կարող եմ ասել, որ այդ շարադրությունը քո մասին չէր. Դու կռահեցիր հենց առաջին փորձից. Շատ հետաքրքիր շարադրություն է. Բարեբախտաբար Արամիկի շարադրությունը մնացել էր ուսուցչուհու մոտ, և նա ինձ թույլ տվեց ծանոթանալ այս շարադրության բովանդակության հետ. Սա շարադրություն չէ, սա շեդևր է. Ընթերցեմ մի երկու գոհար այս գլուխ գործոցից. Ի տարբերություն իմ բոլոր հարազատների, Լարիսա տատիկս կամ մամայիս մաման ինձ շատ է սիրում. Կամ այս մեկը. Եթե ես ոսկի ձկնիկ ունենայի, ապա նրան կխնդրեի, որ իմ Սեդա տատիկին դարձնի Լարիսա տատիկիս պես քչախոս ու բարի. Սա դեռ վերջը չէ, Ադիկ, դու վերջը լսիր. Իմ Լարիսա տատիկը այնքան բարի է, որ նրան ինձանից էլ շատ սիրում է իմ հայրիկը. Իսկ հիմա հարց, Ադիկ, դու օգնել ես Արամիկին գրել այս խայտառակ շարադրությունը? Ոչ, ոչ, ոչ. Նա իր աչքերիս մեջ, Ադիկ. Ոչ, ես չեմ օգնել, մամուլ! Ադիկ! Ես միայն կետադրությունն եմ ստուգել. Ես իզուր չէ, որ ձեզ միշտ կոչում եմ անարժաններ. Մամուլ! Ոչ մի մամուլ! Բայց դեռ ամեն ինչ կարելի է փրկել. Արամիկին նոր շարադրություն են հանձնարարել. Ինչ շարադրություն? Կանչիր Արամիկին, նա քեզ կպատմի. Իսկ ես գնամ խոհանոց, ինչ սուրճ դնեմ. Արամիկ! Parking Serial. Հետում են բոլորը. Parking Serial. Սերում են բոլորը. Parking Serial. Վայ, բարև տատի. Առանց ավելորդ կեղծավորությունների, Արամիկ. Դու ավելի լավ է հայրիկիտ պատմիր, թե ձեզ ինչ շարադրություն են հանձնարարել? Մեզ շատ հետաքրքիր թեմայով շարադրություն են հանձնարել, պապ, մի երեկո իմ երջանիկ ընտանիքում. Զարմանալի է, 12 տարեկան երեխաներին հանձնարում են շարադրություն ֆանտաստիկայի ժանրում. Բայց այդ ամենը պետքա ճիշտ լինի, պապ. Այսինքն? Ուսուցչուհին մեզ բացատրեց, թե ոնց պետքա գրենք այդ շարադրությունը. Վերցնենք տետր ու գրիչ, ու գրի ենք առնում այն ամենը, ինչ որ կկատարվի այդ երեկո մեր տներում. Ուսուցչուհին զգուշացրեց, որ մենք չչափազանցնենք ու չծաղկացնենք։
Պաստորեն, դու այս երեկո ընդդիմադիր լրագրողի նման շրջելու ես տանով մեկ ու գրի առնես այն ամենը, ինչ տեսնում ես։ Հա, պապ, ու այդ ամենը ճշմարտություն պետք է լինի։ Тоже мне Гагик Шамшан. Адик. Ашамамуль. Կարող ես երեք անգամից կռահել, թե ով է լինելու այս շարադրության գլխավոր հերոսուհին։ Դատելով լայնացավալ ժիբարիտ բացումից, գլխավոր հերոսուհին դու ես լինելու։ Մեկից մեկ, Ադիկ։ Ես արդեն ամեն ինչ նախագծել եմ։ Ուշադիր լսիր այսօրվա երեկոյի սցենարը։ Ես կգամ այսօր ժամը 6-ին եւ հիանալի ընթրիկ կպատրաստեմ։ Մենք կհավաքվենք սեղանի շուրջ եւ կընթրենք։ Սեղանի շուրջ ես բարի կատակներ կանեմ ու ձեզ բարի խորհուրդներ կտամ։ Այնուհետ ես կմատուցեմ թեյ իմ հավաքած ուրցով եւ բիսկվիտ իմ հավաքած փողով։ Ամենավերջում Վարդանը կդստի դաշնամուրի առջև եւ կնվակի, իսկ ես ձեզ համար կերքեմ եւ Արամիկը գրի կառնի այն ամենը, ինչ կտեսնի։ Մամ, դու ինչ որ բան ես մոռացել։ Ինչ եմ մոռացել, Ադիկ։ Դու մոռացել ես, որ շարադրության թեման է մեկի երեկոյի իմ երջանիկ ընտանիքում, այլ ոչ թե սեդատատի բենեֆիսը։ Դու ել ես ինչ որ բան մոռացել, Ադիկ։ Ինչ եմ մոռացել, մամուլ։ Դու մոռացել ես, որ արդեն 3 ամիս է ես քեզանից հետ չեմ ուզում իմ 27000 դրամը։ Լավ, մամուլ, կարծում եմ, որ բոլոր շարադրությունների մեջ ամենաերջանիկ ընտանիքը մերն է լինելու։ Главнее всего погода в доме, а всё другое суета. Ահա։ Իսկ մեր երջանիկ ընտանիքի երեկոն արդեն սկսվել է։ Այո, Արամիկ, արդեն ժամը 6-ն է։ Այսինքն ես արդեն կարամ սկսեմ։ Սկսիր, Արամիկ։ Ապա, ապա, ապա։ Երեկոն սկսվեց շատ հետաքրքիր։ Ներս մտավ հարբած հորեղբայրս ինչ որ անծանոթ կնոջ հետ։ Արամիկ, գնա խոհանոց։ Դու ստեղ պարկով կարա, ես եսա գալիս եմ։ Որ ես Ռոմիկն եմ։ Շատ հաճելի է, Ադիկ։ Ոբշում հասկացար, չէ շատ հաճելի է, ջան, ինձ եսօր Ռոմիկ եք ասում։ Ինձ դժվար չէ, ես կարող եմ քեզ միշտ Ռոմիկ ասել։ Ուղղակի չեմ հասկանում, թե ինչու։ Այն մարալը, որ ընդ է կանգնածա, այսօր ես իրան Ռոմիկ եմ ներկայացել։ Իմաստը ո՞ն է Ռոմիկ։ Լավ աղջիկը, չեմ ուզում իրան խաբած լինեմ։ Ինքն էլ իմ հեռախոսի համարը ունի, որ վաղը զանգյասի, «Ալո, Ռոմիկ», կասեմ, «Քուր ջան, սխալ եք զանգել, ստեղը տենց մարդ չկա»։ Վարդան, դու շատ անհաջողոր ես ընտրել անվանափոխության համար։ Ինչի՞։ Արամիկ այսօր շարադրություն է գրելու։ Աթող գրի, ինքը մեզ չի խանգարի։ Դու կով եք։ Ես Ռոմիկի ընկերուհին եմ։
պարզ է։ Մորացա ասեմ։ Բրյավ։ Պարկին սերյալ։ Սիրում են բոլորը։ Պարկին սերյալ։ Սիրում են 4 հոգի։ Պարկին սերյալ։ Բարևում չեմ տեսել։ Վարդան, այնով է դրան մոտ պարկովկա եղել։ Տատի հայրեն պարկովկա ոնց կլինի։ Դու դեռ ոչ մի բան մի գրի Արամիկ, ես քեզ կասեմ երբ գրես։ Եվ ով է այդ աղջիկը Վարդան։ Կամիլանա։ Իսկ Վարդանը Ռոմիկն է։ Ռոմիկ, այսինքն Ռոման։ Չէ, Ռոմիկ, այսինքն Ռոմեո։ Ուրեմն ուշադիր լսիր, Ռոմեո, Արամիկը շատ կարևոր շարադրություն է գրում շատ կարևոր թեմայով։ Մեկ երեկո իմ երջանիկ ընտանիքում շարադրությունը գրվելու է նոր ուսումնական մեթոդաբանությամբ։ Երեխան գրի է առնելու այն ամենը, ինչ տեսնելու է իր շուրջը։ Եվ ինչ հետևություն այս ամենից, Վարդան։ Ես քո ասած դրա չհասկացա, ես ինչ իմանամ ինչ հետևություն դրանից։ Ինչ կա չհասկանալու։ Մենք երջանիկ ընտանիք ենք, սիրող տատիկ, հոգատար հայր, ուղակի հորեղբայր։ Արամիկը պետք է տեսնի այդ երեկոյան երջանկությունը և այդ ամենը ներառի շարադրության մեջ։ Լավ, պարզա, ես կգնամ սպալնի, որ ձեր շարադրությանը չխանգարեմ։ Դու ոչ մի սպալնի էլ չես գնալու, Վարդան, դու մնալու ես և ուզած թե չուզած մասնակցելու ես մեր ընտանեկան երջանիկ երեկոյին։ Ուրեմն այսպես ենք անում, ես հիանալի ինտրիգ եմ պատրաստում, դուք երկուսով շախմատ եք խաղում։ Ընկերս է դա, բայց ես շախմատ խաղալ չգիտեմ։ Դու գնալու ես և շախմատ ես խաղալու, անկախ նրանից գիտես, թե չգիտես։ Դե մենք գնացինք շախմատ խաղալու ապեր։ Մի րոպե, պապ, դու բոլորին թվարկեցիր, սիրո հայր, հոգատար տատիկ, ուղակի հոպար։ Մայո պաշտեն է։ Բայն դրան դեմը պարկովկա եղած աղջիկովը։ Այդ աղջիկը խոհարար է Արամիկը, նա եկել է ինձ օգնելու։ Փաստորեն պետք է այստեղ փոխեմ։ Երեկոն սկսեց շատ հետաքրքիր, եկավ հարբած Վարդան հոպարը, ինչ որ խոհարար աղջկա հետ։ Այս ինչ ես գրել Արամիկ։ Շարադրության սկիզբը։ Ուրեմն ջնջում ես այս նախադասությունը և գրում ես շարադրության նոր սկիզբ։ Երեկոն սկսեց շատ հետաքրքիր, եկավ տատիկը բազմաթիվ թանկարժեք գնումներով։ Մեկ էլ դրան ասեք թող գա։ Գուրջան, ձեզ են կանչում։ Իսկով այնց կանչում, Ռոմիկ։ Մամաս։ Սպասի, Ռոմիկ, մենք ինչ-որ չենք շտապում, դու կանչել ես ձեր տուն, որ մամայիդ հետ ծանոթացնես։ Վապշտ ես կեզ ուրիշ բանի համար էի կանչել, ուղակի պարզվեց, որ Արամիկը շարադրություն ա գերում։ Գլուխ չեմ հանում քեզանից ես։ Դե ես գնամ մագնիսներով շախմատս բերեմ, Ռոմիկ ապեր։ Բարև ձեզ։ Բարև, Կամիլա, մենք լսել ենք քո խոհարարական հմտությունների մասին և ուրախ ենք, որ դու այսօր կօգնես մեզ ընթրիկ պատրաստել։ Բում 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 բում
Երևի իմ հագուստի համար եք անհանգստանում, հա? Ոչ, Արամիկի շարադրության։ Ես ինչի չէ շարում, Ռոմ։ Ձեր ես արնում, դու ինչի չէ շարում, ազիկ։ Ազիկ, բակ ես որտեղից շախմատ, են էլ Մագնիսով։ Մեր հիվանդանոցի պահակն է նվիրել, միշտ ասում էր, ազիկ, ես կեզ ճատրակ եմ նվիրելու։ Պաստորեն ճատրակին փողը չերիքեց, շախմատ նվիրեց։ Այդ պետ է ուշնիկ, ճատրակ հայերեն հենց շախմատ է նշանակում։ Ես մի զինվորս ուր է։ Երևի սամավոլկա է գնաց է, են հետևի ավիցերն էլ իրան պահում է։ Հիշեցի, Մագնիսի կողմով ջրաչափին եմ կպցրել։ Պարկին սերյալ, սիրում են բոլորը, Պարկին սերյալ, սիրում են բոլորը, Պարկին սերյալ։ Արամիկ, մենք կարող ենք շարունակել, մի հատ սկիզբը հիշեցրու։ Երեկոն սկսվեց շատ հետաքրքիր, եկավ տատիկը բազմաթիվ թանկարժեք գնումներով։ Հոյակապ։ Շարունակիր, իսկ դա նշանակում է, որ այս երեկո մեզ հիանալի ընթրիք էր սպասվում։ Սովորաբար տատիկը շատ լավ է պատրաստում։ Արամիկ գրի, սովորաբար տատիկը շատ լավ է պատրաստում։ Ես որոշեցի նրան չխանգարել և գնալ հյուրասենյակ, որտեղ հայրիկը և հորեղբայրը շախմատ էին խաղում։ Արամիկ, չհասկացար, ես որոշեցի չխանգարել։ Ես եկա, որպեսզի նկարագրեմ, թե ինչպես եք դուք շախմատ խաղում։ Շախմատ չի, ճատրակ անգեր ջան։ Այո, Արամիկ, շախմատին հայերեն ճատրակ են ասում։ Երասենյակում հայրիկը սուհորեղբայրս ճատրակ էին խաղում։ Չհասկացաք, խաղում։ Ե, երկու, ե, չորս, քո հերթն է Վարդան։ Այս ձին ոնց էր գնում? Գրիաձև։ Հոպար, ռուսերեն գեի ձևով։ Հոպարը ռուսերեն շախմատ խաղալ չգիտի։ Ու հիշի, Արամիկ, այս տանը միայն հայկական շախմատ են խաղում, ու այդ շախմատի պետական լեզուն հայերենն է։ Խաղը, ազիկ։ Պարկին սերյալ, սիրում են բոլորը, Պարկին սերյալ։ Ես կերակոն ավակին։ Ես էլ զամենը կանեմ։ Զինվորս հոգնել է, ատո մի քիչ էլ նավակս խաղը։ Պապ, ինչի շախմատի մեջ փոփոխության հնարավորություն կա։ Հայկական ճատրակը իր օրենքներն ունի, Արամիկ։ Կանաչին մանր կտրատելուց հետո կլցնես թավայի մեջ։ Տիկին Սեդա, իհարկե կներեք, որ ասում եմ, բայց Արամիկը իր շարադրության մեջ գրում էր, որ այս հիանալի ընթրիքը պատրաստում է իր տատիկը։ Բայց հլը որ մենակ ես եմ աշխատում խոհանոցում,
չեք կարծում, որ գրածը չի համապատասխանում իրականությանը։ Դու թերթեր կարդում ես։ Մեկ-մեկ։ Դու այդ թերթերում մի բան կարդացել ես, որ համապատասխանի իրականությանը։ Արամիկ, արի այստեղ տեսնեմ ինչ ես գրել շարադրության մեջ։ Սկսիր կարդալ, Արամիկ։ Հյուրասենյակում հայրիկն ու հորեղբայրը ճատրակ են խաղում։ Ես իրենց ասում շախմատ խաղացեք, իսկ իրանք ինչ են խաղում։ Տատի, շախմատը հայրեն լեզվով ճատրակ է։ Ճատրակը ջնջի գրի շախմատ։ Ապրես, շարունակիր կարդալ։ Բարձր ընթանում էր շատ հետաքրքիր պայքարում։ Խաղի ընթացքում հորեղբայրս թագավորին ասում էր. «Թագավոր ախպեր», թագուհուն ասում էր. «Աղջի», իսկ «Պապային» «Համբալ»։ Պարկին սերյալ։ Բացու 3-րդ քայլին հայրիկս առաջարկեց հանձնվել, բայց հորեղբայրս չհամաձայնվեց։ 75-րդ քայլից հետո խաղատախտակին հորեղբորս քայլից մնացել էր միայն մեկ ձի, բայց հորեղբայրս չէր հանձնվում։ Վերջում, երբ հայրիկս հորեղբորս ասաց. «Ես կուտեմ քո ձին»՝ կատաղած հորեղբայրս պատասխանեց. «Բավական է»։ Պարկին սերյալ։ Հիմա ես ձիզ որ դնեմ ստե, թագուհի ա դառնալու։ Ты что, идиот? Дурак, дебил, что ли? Ոնց կարող է ձին դառնալ թագուհի? Այդ պլաստիկ խիրուրգից ա կախված։ Գիտես քանի ա ձի եմ ճանաչում, որ թագուհի ա դառել։ Վարդան, շախմատում նույնիսկ հայկական այդպիսի բան չի կարող լինել։ Ոբշեն ոչ մի բան չգիտեմ։ Ես ուզում եմ թագուհի ունենամ։ Ես կլինեմ քո թագուհին, Վարդան։ Ես էլ ուզում մի անգամից եւ ձի եւ թագուհի։ Պարկին սերյալ։ Պարկին սերյալ։ Պարկին սերյալ։ Ինչպես դու կարող ես այդպիսի բան գրել, Արամիկ։ Ես ինչ մեղք ունեմ, տատիկ։ Գրել եմ այն ամենը, ինչ որ ասել են Վարդան Հոպարն ու Պապան։ Կներեք, իսկ այդ Վարդան Հոպարը ով է։ Ո՞նց ով է։ Դուք իր հետ եք մեր տուն եկել։ Ոնց, այսինքն իր անունը Ռոմեո չի։ Ինչ այստեղ կատարվում, ատիկ։ Սա բեմադրություն է։ Մինչ դուք խոհանոցում ընթրիք էիք պատրաստում, մենք որոշեցինք ձեզ համար փոքրիկ պիես բեմադրել։ Ընտրեցինք դասականներին, ներքևում Համլետն է, իսկ վերևում Օֆելիան։ Ախ, Համլետը, հա՞։ Լսեք, ինչ հաճախակի են փոփոխվում ձեր տղայի անունները։ Պաստորեն քո իրական անունը Վարդան է, հա՞։ Տականք։ Էդում ես ասում, տականք։ Աղջի հրաչուհի։ Սոֆա։ Ոնց, իր անունը Կամիլա չի։ Ինչ, Կամիլա։ Չէ, հա էսի մեր կուրսի հրաչուհին է։ Ha ha ha!
Կամիլա ես, հրաչուի ես, ինչ ես, ես ինչ հրդ է բրնկեցիր մեր տանը։ Դենց էլ չջոկեցի, հոպանին որ նույն տակ գրեմ, Վարդան, Ռոմեո, թե Համլետ։ Պարկին սերյալ, հետում են բոլորը, Պարկին սերյալ, սերում են բոլորը, Պարկին սերյալ։ Ամեղ ընթրիքից հետո մենք բոլորս գնացինք հյուրասենյակ, որտեղ մեզ սպասում էր հաճելի անակնկալ։ Հայրիկս և հարևանուհի Սոֆան բեմադրել էին Շեքսպիրի Համլետը։ Հորեղբայրս խաղում էր Համլետ, իսկ Սոֆան խաղում էր Օֆելիա։ Պիեսից հետո մեզ սպասում է նոր անակնկալ, սկսվեց հրավառություն, և բոլորը շտապեցին խոհանոց հրավառությունը դիտելու։ Ահա այսպես հետաքրքիր անցավ իմ երջանիկ ընտանիքի մի երեկոն։ Ամեն ինչ շատ լավ է, Արամիկ, միայն խոհանոցը ջնջիր, գրիր պատշգամբ։ Բոլորը շտապեցին պատշգամբ հրավառությունը դիտելու։ Գրեցիր, դե հիմա տուր թող հայրդ կետադրությունը ստուգի։ Ալո, ում, Ռոմիկին, չէ, կուրջ, աստեր Ռոմիկ չկա։ Աձիկ մի պարձը ճատրակ չկցենք։ Պարկին սերյալ, սերում են բոլորը, Պարկին սերյալ, սասում են չորս հոգի, Պարկին սերյալ։ Ապա, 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 երեկոն սկսվեց շատ հետաքրքիր, ներս մտավ հարբած հորեղբայրս ինչ-որ անծանոթ կնոջ հետ։ Հիմա ես ձիզ որ դնեմ ստե, թագու, յա դառնաս։